2002 թվականին հենց Անդրանիկ Մարգարյանի նախաձեռնությամբ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում կնքվեց համաձայնագիր հայ եկեղեցու պատմություն առարկայի դասավանդման վերաբերյալ հետ հատուկ կառավարությունը պայմանը բան հուշագիր ստորագրեց։ Ամեն դեպքում առաջինը թիրախավորվեց նաև այդ առարկան, արդեն հեռացվեց իշխանությունների թեթև ձեռքով։ Վերադառնալով հենց այս հարգանքին հայ առաքելական եկեղեցու հանդեպ, ինչ փոխվեց այսօր, որ իշխանությունները այսպես կարողացան սկսել դատել սեփական մեղքերը թողած հայ առաքելական եկեղեցուն եւ հոգեվոր առաջնորդներին եւ ինչ պետք է անել գործնականորեն աջակցելու եկեղեցուն, որովհետեւ տեսնում ենք ամենօրյա ռեժիմով հաթաթաներ եւ հրամաններ։ Այնքան լավ հարց եք տալիս, բայց մի քիչ երկար պետք է պատասխանեմ, էլի։ Տեսախցիկներին էլի։ Հա, հա, հա։ Ես որ տեսախցիկներին չնայեմ, տեսախցիկները ինձ կնայեն, չէ՞։ Տեսեք, ժողովուրդ, երկու բան կա, մինչև եկեղեցու հարցին անդրադառնալը։ Սա աբսուրդ է, գիտեք ինչ է, որ Արցախը հանձնածը, 5000 զոհ տվածը, 5000 զոհի պատճառ դարձածը, չգիտեմ, Արցախի հայաթափումը իրականացրածը, Ադրբեջանի եւ Թուրքիայի պասով ցեղասպանության պահանջատիրությունից հրաժարվողը, Երրորդ հանրապետությունից հրաժարվողը, Հայաստանի կադաստրի վկայական չունենալու մասին հայտարարողը կանգնում է, ինքն է հարցեր տալի։ Սա մեր բոլորիս, եւ լրագրողների, եւ քաղաքական գործիչների, եւ ընդդիմության, եւ ազգային բոլորի, եւ հոգեվորական, սա մեր բոլորիս խայտառակությունն է։ Մարդը պետությունը կործանել է, այ տղա ջան, Արցախը որ հանձնել եք, այդ կուսակրոնությունն է մեղավոր։ Մենք պետք է քեզ հարցեր տանք։ Դու ես ասել, ինչ պետք է այն էլ բանակցում եմ։ Դու ես ասել, ես սկսել եմ Սերժ Սարգսյանի, չեմ սկսել Սերժ Սարգսյանի կետից, իմ զրոյական կետից եմ սկսել։ Դու ես ասել Արցախը Հայաստանն է եւ վերջ, այնուհետեւ գնացել ես Արցախը Ադրբեջանի կազմում ես ճանաչել։ Դու ես նույնիսկ պատերազմի ավարտից հետո 44 օրյա հայտարարել, որ Արցախի անկախությունը այլընտրանք չունի։ Դու ես 21 թվականին ասել անջատում հանուն փրկության, Շուշի եւ Հադրութի դեօկուպացիա։ Ու այսօր դու եկել ես, ինչ որ դու ես հարցեր տալի։ Մենք պետք է քեզ հարցեր տանք։ Եթե այս երկրում մի հոգի պետք է ռադը քաշի հեռանա, դա դու ես։ Ու ամբողջ աշխարհում տես բան չկա։ Իշխանություններին են հարցեր տալի։ Այս մարդը նստել ինքն է հարցեր, դու խի ես կուսակրոն, չէ, դու խի սենց ես, այ քեզի բան։ Մենք պետք է քեզ հարցեր տանք, դու ես այս պետությունը կործանել, դու որ դարձել ես երկրի ղեկավար, երկու հայկական պետություն ա եղել, եւ ես կոչ եմ անում եւ հոգեվորականներին, եւ ընդդիմադիր գործիչներին, հերիք ա արդարանաք, հերիք ա արդարանաք, սրան պետք է ճանապարհենք։ Մենք իրան հարցեր ունենք։ 5000 զոհը ոչ հոգեվորականությունն ա տվել, ոչ նախկինները, ոչ էլ լրագրողները, ոչ էլ ռուսներն ու ամերիկացիք։ 5000 զոհի պատճառը Նիկոլն ա, որը կանգնել ասել ա, արդյունքը նույնը կլներ առանց զոհերի։ Հիմա այդ ասած մարդը եկել իրան իրավունք ա վերապահում, հարցեր ա տալիս, պահանջներ ա տալիս, եթե հələ այդ կառավարության շենքը մաքրին որ մտածի այլ բաների մասին։ Սա մեկ։ Հիմա գանք եկեղեցուց, ինքը ով ա որ եկեղեցուց խոսում ա։ Կա սահմանադրություն, այս համատը հավատա որ ժողովուրդը թող գնա եկեղեցի կիրակի օրը պատարագների մասնակցի հաղորդություն ստանա, բայց եթե նա մկրտված չի, նա ոնց կարա հաղորդություն ստանա։ Ինչքան գիտեմ, ասել են մկրտված չի։ Չմկրտված մարդը իրավունք չունի հաղորդություն ստանա, ոչ էլ պատարագների մասնակցի։ Դա նույն բանն է, ոնց որ ես գնամ մսկիթում աղոթեմ։ Այդ աստիճան օտարացված։ Սաղմոսներ ա մեջ բերում։ Ցավը տանեմ, հիմի որ սաղմոսներ ա մեջ բերում, սաղմոսներ մեջ բերում ա, բա սաղմոսներ թարգմանած Լևոն Տեր-Պետրոսյանին ինչ ասես, ասում են։ Սարմազանով, հիմա սրա Հիմա ավարտեմ, մի վարտամ ասեմ, էլի։ Ես մի առաջնային ասեցի, չէ՞։ Սա արդյունքն ա նրա, որ փոխարեն մենք իրեն հարցեր տանք, մենք իրեն պատին դեմ տանք, ճնշենք քաղաքական առումով, որտեւ ինքն ա կործանել մեր հայրենիքը։ Մենք եկել արդարանում ենք, մեկը ասում ա, վայ, ես կուսակրոնություն չեմ խախտել, այն մեկն ասում ա, դու դե արդարանալու թեմա չկա։ Եկեղեցին անջատա պետությունից։ Դու ով ես вообще դրա թե կա խնդիրներ։ Այդ խնդիրները եկեղեցին ինքը իր եկեղեցական ժողովներով կորոշի, դու ով ես որ քիթդ խոթել ես եկեղեցու մեջ։ Ասիկը քու կառավարությունում սաղ չոթք ես արել, հիմա էլ ուզում ես եկեղեցում անես։ Կրկնում եմ, Արցախը հանձնող մարդը, 5000 զոհ տված մարդը, Արցախի հայաթափումը Ալիևի հետ կիսու ոչ մի բան չարած մարդը, երբ որ լռել է, երբ որ ասել է ես չեմ խառնվում, երբ որ արդարացել է էթնիկ զտում Արցախի, այդ մարդը ինչ իրավունք ունի ինչ-որ մեկին հարցեր տա։ Սա մեր խայտառակ բարոյական, հոգեբանական, տո մարտական բոլոր վիճակների խայտառակության մասին է խոսում։ Մենք պետք է իրան հարցեր տանք։ Հերիք բոլա, ու բոլորին եմ ասում, հերիք ասես վախ խորաս պատասխանեք։ Վայ ասես, վայ չասես, վայ կամ մեկ աս բան ունեք, կամպրամատ ունեք։ Եղբայր, ինչ պետք է անի Արցախը ճանաչել Ադրբեջանին կազմում, դրանից մեծ կամպրամատ։ Կանգնել ասել Արցախը Հայաստանը եւ վերջը մի ասում Արցախն Ադրբեջանը։ Կանգնում ասում է դեռ պետք է հասկանանք ցեղասպանությունն ինչու է տեղի ունեցել։ Ինչու 39 թվականին ցեղասպանության օրակարգ չկար, 59-ին առաջացավ։ Յա։ Այդքան բանը ձեզ քիչ, հա։ Էսի սա հայկի ու բելի կռիվը։ Արթուր Մեջչյանն էլ ասում է, սա հավիտենական պայքար է։ Հələ կտենանք, Հայկն է հաղթալու ոսող բելին, թե հակառակը, ոնց որ են երգի մեջ, թե ահա եւ վերջ կլինի։ Պարոն Շարմազանով, փակելու, պարոն Շարմազանով, ասում է հայ Հələ առաքելական դուք ձեր եկեղեցին ներքին հարցը լուծեք, աղետ է, նոր հասեք Ալաշուքյուրին, էլի։ Երկուսով համատեղ են, չէ, գործում։ Ասում են բոլոր համընկնումները պատահական են։ Զարա ջան, բերեք մենք մի հատ մեր տաճարը մաքրենք, մեր տաճար ասելով ես Հայաստանի Հանրապետությունի նկատի ունեմ։ Պարոն Շարմազանով, Հետո նոր անցնենք բանի, էլի։ Բայց մտավախություն չկա, որ Կա։ սահմանադրական փոփոխությունների ժամանակ ինքը այնպես կանի, որ եկեղեցին այլևս անջատ չի լինի պետությունից։ Այդ ցավը տանեմ այնպես ոնց պետք է, եթե ժողովուրդը իրան պահի, ժողովրդի նման, ազգի նման, ոնց պետք է անի։ Բայց սահմանադրությունն է փոխում։ Ոնց է փոխում, հանրաքվեով չեն փոխելու։ Որ դու չգնաս քվեարկես, ոնց է փոխելու։ Չեմ գնա, բայց Դե դու չես Դե եթե պետք է փոխի, ժողովուրդը պետք է ոչ մի բան չան, ավարտեմ։ 21 թվականի խաբել է։ Հիմա եթե այսքանից հետո, դե եթե պետք է խաբի, ուրեմն այս ժողովուրդը արժանի չի անկախ պետության, էլ ինչ եք ուզում ասեմ։ Եթե այսքան պետք է խաբի, ուրեմն դուք չհասկացա 5000 տարվա պետականություն ունեցող մարդիկ ամեն անգամ ասեք խաբեք, խաբեք, դա ներողություն ես չեմ ուզում այլ համեմատություն անեմ։ Չի կարելի մի ամեն անգամ նույն մինի վրա կանգնել ու պայթել, վերջում ասել բանը։ Եթե դեմդ մի նայա, դու չէ ականը դրած է, դու չես տենում, քեզ զգուշ ասում են, որ ուն դրական է, դու համառորեն գնում ես ոտը դնում ես այդ ականի վրա, վերջում ում ես ուզում մեղադրես։ Ես էլ ասում եմ 7 տարի է, ես Աշոտյան Արմենը ամբողջ հանրապետական կուսակցություն չենք զգուշացրել, դե ով ականջ ունի թող լսի, ով աչք ունի թող տեսնի։ Հետո մի ասեք, վայ, ես միշտ առանց պայքարի չի լինելու։ Առանց պայքարի ամեն ինչ էլ հայ ժողովրդի ձեռքում է։ Այդ դավադրություն, մավադրությունն է միավը։ Սա լյուբոյ մարդուց կախված է, լյուբոյ հայ մարդուց, ցանկացած հայ մարդուց է կախված, Հայաստան կլի թե չի լինի։ Եվ Հայաստանը բաժանված է 3 մասի։ Մի մասը դա Նիկոլի վկաներն են, մի մասը, ամենամեծ մասը դա անտարբերներն են, եւ մի մասը ազգային հասարակությունն է։ Նժդեհյան բառերով ասեմ, Նժդեհն ասում էր, հասարակությունը 3 մասից է կախված։ Տականքը, ցանկացած հասարակություն, ժողովուրդը եւ ցեղը։ Ցեղը դա ազգային արժեքներովն է, տականքը հասկանալի է, ժողովուրդը չկողմնորոշված։ Երբ որ ցեղն է ավելի ակտիվ ելնում, ինչպես 88 թվականին, 90-ականներին, դու ունենում ես 90%-անոց ցեղային հասարակություն, երբ որ տականքն է ակտիվանում, դու պարտվում ես։ Հիմա մենք պետք է մեր մեջ հասկանանք։ Մենք պետք է մեր խնդիրները լուծենք, ժողովուրդ ջան։ Հիմա կանգնենք, լացենք, ասենք, վայ, ժողով բանի վրա հարցա, էլ լավ, էլ ինչ պետք է անի։ Այս մարդը թող նույն ոգևորությամբ թող գերիների մասին խոսի։ Պարզ չի ինչ անում։ Բայց եթե մենք իրեն, մեր պայքարով, դուք ձեր հարցերով, հիշում եք մի ժամանակ, որ դուք գնում եք ասուլիս, դե մեկը ռեպսում հարցեր եք տալի, ոնց է շշկռվում։ Բայց ինքը կոմֆորտ զոնայի մեջ է։ Մեր ասածն էլ ո՞րն է որպես ընդդիմություն։ Ասենք ժողովուրդ ջան, չի կարելի մինչև 26 թիվը այս մարդուն թողալ կոմֆորտ զոնայի մեջ գնա ընտրության։ Կեսից բռնելու է, կեսից էլ հանձնելու է Բաքվի բանտ։ Էդ եք ուզում։ Հետո կգնաք նույն կամերում իրար հետ կխոսաք, ռազմիրատ կանեք, ով էր ճիշտ, ով էր սխալ։ Ստեսություն։